Համաձայն եք այն մտքի հետ, որ եթե տուն, ապա Հայաստանում։ Իհարկե համաձայն եմ։ Գիտեք, եթե մենք մեր տունը պատկերացրենք մի այլ երկրում ու անընդհատ այդ հոգեբանության մեջ լինենք, հետաբար մենք թափառական ժողովուրդ կդառնանք, ուրիշ ոչ մի բան։ Մենք պետք է մեր տունը պատկերացնենք Հայաստանում, անպայման։ Այդ գաղափարը այդտեղից է գալիս։ Անպայման, բա որտե՞։ Իսկ ինչու՞։ Դե, որտեղ մենք այնտեղ է մեր հայրենիքը, ասես ջան։ Իմ հայրենիքն է, ստեղ եմ ծնվել, ստեղ մեծացել։ Ես ծնվել, մեծացել եմ ստեղ 77 տարի առաջ։ Ուր գնամ։ Ինչ որ բան եթե ստիպեց, կլքեմ, բայց տենց չեմ, մտադրություն չունեմ։ Այո, բնականաբար Հայաստանից լավ տեղ չկա։ 93 թվականից ես Ռուսաստանյան Ֆեդերացիայում եմ, բազում հնարավորություններ եմ ունեցել քաղաքացիության, չեմ ասում Եվրոպա բաց նահանգների վիզա ունեմ մինչև 28 թիվը, բայց ընդհանրապես չեմ պատկերացրել ուրիշ պետությունում։ Դրա Սիրում եմ հայրենիքս։ Այո, Իսկ ինչու՞։ Որտեղ մեր երկիրն է։ Չկա այդպիսի իրավիճակ, որ հայրենիքը կարելի է պետք է լքել։ Միայն